1988 թվականի աղետալի երկրաշարժից 37 տարի անց էլ դեկտեմբերի 7-ը շարունակում է ծանր հիշողություններ բերել հանրապետության երկրորդ քաղաք՝ Գյումրի։ Առավոտյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, մի շարք պատգամավորներ, նախարարներ, մարզային ու համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ այցելեցին 88-ի անմեղ զոհերի հուշարձան և խոնարհեցին ծաղիկներ։ Շիրակի թեմի որոշմամբ անմեղ զոհերի հիշատակին նվիրված պատարագ անցկացվեց Գյումրու Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում, քանի որ ավելի վաղ հայտնի էր դարձել, որ թեմ դիմաց գտնվող Սուրբ Յոթվերք եկեղեցում վարչապետի գլխավորությամբ ՔՊԻ ներկայացուցիչները նույնպես պետք է մասնակցեին պատարագի, որտեղ չեն հիշատակելու կաթողիկոս Գարեգին Բ-ի և Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյանի անունները։ Նրանք, ովքեր փորձել էին հիշատակել կաթողիկոսի անունը, արագ հեռացվել էին տարածքից։ Պատարագը մատուցեց Արմավիրի թեմի տեր Մկրտիչ քահանա Մուշադյանը։ ՔՊԱ-ական պաշտոնյաները վստահեցնում են՝ այստեղ ենթատեքստ չկա։ Կխնդրեմ բոլորս ուղղակի խոնարհվենք անմեղ զոհերի հիշատակին և զերծ մնանք քաղաքական շահարկումներից, Գյումրին չսարքենք թատերաբեմ։ Առաջին հերթին հենց այդ խորհուրդը ունի, երկրաշարժի զոհերի հիշատակը հարգենք, նաև պատարագի մասնակցության միջոցով։ Եվ բնականաբար, որպես պետական պաշտոնյա կառուցենք այնպիսի պետություն, որտեղ այդպիսի երկրաշարժների ժամանակ ոչ մի շենք չի փլուզվում, որովհետև աշխարհում կան շատ երկրներ, որտեղ ավելի ուժեղ երկրաշարժներ են տեղի ունենում ու պիտի արձանագրենք, որ այդ երկրաշարժներից մարդիկ չեն մահանում։ Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը նշեց, որ Գյումրին ուղղում է կռացած մեջքը, սակայն առաջընթացը դանդաղ է, հատկապես հաշվի առնելով, որ 37 տարի անց էլ քաղաքում դեռևս կան տնակներ։ Որովհետև դեռ ունենք անօթևաններ, որոնք տնակային պայմաններում են ապրում, ժամանակավոր տնակային պայմաններ, որոնք 37 տարի արդեն ժամանակավոր են համարվում։ Աշխատանքները տարվում են, որպեսզի կարողանանք այդ խնդիրը հիմնովին լուծել։ Ցավոք, 37 տարի անց, դեկտեմբերի 7-ին մենք նորից անօթևան պառն ենք արտաբերում։ Արմավիրի թեմի տեր Մկրտիչ քահանա Մուշադյանից բացի պատարագին ներկա էին չորս սրբազաններ, սակայն Շիրակի թեմի հոգևորականներից Տեր Նշան քահանա Պամֆյորովը այս մասին այլ կարծիք ունի։ Ուժով կատարված պատարագը պատարագ չէ։ Բիրտ ուժով արված պատարագը պատարագ չէ։ Ուրիշի կանոնի եւ վիճակի մեջ մտնելը նզովքի արժանի բան է։ Հավանաբար այս միտքը հունից հանեց յոթվերք եկած ՔՊԱ աջակից քաղաքացուն, որն ինչպես պարզ դարձավ Գյումրիից չէր։ Գյումրու ավագանու «Իմ հզոր համայնք» խմբակցության ղեկավար Ռուբեն Մխիթարյանը համայնքապետարանի շենքից պաստառ էր բարձրացրել ի աջակցություն անազատության մեջ գտնվող սրբազանների։ Ազատություն սրբազաններին! Ազատություն սրբազաններին!